Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովին հայտարարել է, որ Ադրբեջանը ուժով իրականացրել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի չկատարված բանաձևերը ու վերջ դրել իր հողերի բռնազավթմանը։ Թուրքիայի նախագահը կրկին սրելով ռուս-թուրքական հարաբերությունները խոսել է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունից։ Էրդողանն ասել է, թե պետք է ավելի շատ ջանքեր գործադրել Ղրիմի թաթարների իրավունքների պաշտպանության համար։ Էրդողանի ելույթից մի հատված ըստ նրա մեջ տարածաշրջանում բացվող պատուհաններ Ադրբեջանը ուժով պաշտպանեց իր իրավունքները ու իրականացրեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի չկատարված բանաձևերը։ Ադրբեջանը վերջ դրեց իր հողերի օկուպացմանը։ Հիմա տարածաշրջանում նոր պատուհաններ են բացվել մշտական խաղաղության վերականգնման համար։ Թուրքիան մտադիր է աջակցել կողմերի յուրաքանչյուրին անելու դրական քայլեր։